Պրեմիերա ATV եթերում։ Ինչ որտեղ, ինչ որ բան այնպես չէ։ Ինչ որտեղ, ինչ որ մեկը սիրում է։ Դու բանալու անցքից ներխուժում ես ներս։ Դու ապրում ես ուրիշի կյանքով։ Դու սիրում ես օտարի սիրով։ Դու խճճվել ես երկու կյանքի զուգահեռներում։ Սամվել Ասատրյանը, Ռոզան Վիթմեսրոպյանը, Արմեն Մարկարյանը և Անի Սարգսյանը, ռեժիսոր Արթուր Աղոյանի նոր հեռուստանովելում, երկու զուգահեռից սիրահարվեցին, ցավալի փաստ ու թերևս դժբախտություն։ Երկու կյանք, դիտեք ATV եթերում։